Բոլոր ղեկավարները մեկ ընդհանրություն ունեն. Նրանց աշխատանքը պետք է արդյունավետ լինի. Պիտեր Դրուքեր. Երեխային դպրոց ուղարկելով մենք մտածում ենք միայն նրա որակյալ կրթության մասին, ինչը անմիջականորեն կապում ենք մանկավարժների մասնագիտական հմտությունների հետ. Սակայն դպրոցը միայն դասարան և ուսուցիչ չէ. Դպրոցը իրականում մի մեծ տնտեսություն է, և այդ տնտեսության կազմակերպվածությունը ևս անդրադառնում է կրթության որակի վրա։ Եվ ինչպես ցանկացած տնտեսությունում, դպրոցում ևս կարևոր է ղեկավարի արդյունավետ աշխատանքը։ Այստեղ տնօրենի հայացքից ոչինչ չպիտի վրիպի։ Նրա ուշադրության ներքո պետք է գտնվեն և ուսուցիչները, ովքեր պարբերաբար պետք է վերապատրաստվեն, և աշակերտները իրենց ուսումնական և արտադպրոցական հաջողություններով, և կազմակերպվող միջոցառումները, և գույքը, և սպառազինությունը։ Բոլոր ժամանակներում հաշվետվությունը վրիպումներից խուսափելու լավագույն միջոցն է եղել։ Դպրոցների տնօրենների հաշվետվության մեջ ներառված է դպրոցական ամբողջ շարժը։ Վարչական վիճակագրական հաշվետվությունը ևս մեկ անգամ թվերը ստուգելու և ամփոփելու առիթ է։ Բնականաբար օգուտ որոշ չափով տալիս է, որովհետև նաև վերահաշվարկ ենք կատարում մեր, բայց այսպես ասեմ, դա մեր համար ինչ-որ նորություն չի, ընդամենը մեր աշխատանքն է, մեր տվյալներն են, պարզապես ևս մեկ անգամ հանրագումարի ենք բերում։ Հայաստանի Հանրապետության կրթական տեխնոլոգիաների կենտրոնի տեղեկատվելուցական բաժինը իրականացնում է աշխատանքներ հանրակրթական ուսումնական հաստատությունների գործունեության մասին միջազգագրական տվյալների հավաքման, մշակման, վերլուծության և հրապարակման ուղղությամբ։ Այս օրերին բաժնի աշխատակիցները վերապատրաստման և խորհրդատվության աշխատանքներ են տանում Արցախի բոլոր հանրակրթական ուսումնական հաստատությունների ղեկավարների հետ։ Վերապատրաստման հիմնական նպատակն էր յուրաքանչյուր տարի Արցախի տարեկան կրթության տարեկան վիճակագրությունը հավաքելու համար հաշվետվություններ են հաշվետվային ձևերը ներկայացնում ենք դպրոցներին և սովորաբար լինում են թերություններ, որոնք հետագայում շտկելը շատ ավելի բարդ է, քանի սկզբան է այդ թերություններից խուսափելու համար աշխատանքներ իրականացնելը։ Այդ իսկ պատճառով աշխատանքները սկսելուց առաջ ծրագրել ենք բոլոր շրջաններում բոլոր տնօրենների կամ բոլոր այն պատասխանատուների համար, ովքեր պետք է իրականացնեն հաշվետվային ձևերի լրացումը, կազմակերպել վերապատրաստում, մեթոդաբանությունը ներկայացնելու, բոլոր դաշտերը բացատրելու, բոլոր դաշտերը ինչպես լրացնել, որպեսզի խուսափենք սխալներից, որովհետև կրկնվեմ, սխալները ուղղելը շատ ավելի բարդ է, քան ի սկզբանե ճիշտ լրացնելը։ Չնայած տեղերում փորձում ենք բացատրել, բայց երբեմն լինում են դեպքեր, երբ որ ինչ-որ բան տնօրենների մոտ անհասկանալի է մնում, դրա համար ցանկալի է, որ անմիջապես մասնագետները իրենք բացատրեն։ Այսօր բավականին խորհրդատվություն տրվեց մասնագետների կողմից և հուսով ենք, որ հետագայում արդեն հաշվետվությունները նորմալ վիճակով տեղ կհասնեն։ Նաև զգուշացվեց, որ հաջորդ տարիներին լինելու է արդեն համակարգչային գրանցումներով, դեռևս թղթային տարբերակով է լրացվելու, իսկ հետագայում կաշխատենք, որպեսզի երբ որ ծրագիրը գործի, նաև համակարգչային տարբերակով ներկայացվեն։ Ընդհանրապես շատ հաճելի է, երբ որ գալիս են և անմիջապես տեղում մեզ ուղեցույց են հանդիսանում, սա նպաստում է մեր աշխատանքը ավելի հեշտանալու և սա ապագայի հետ կապված, անելիքների հետ է կապված, որովհետև կամաց-կամաց մենք լրիվ անցնում ենք էլեկտրոնային համակարգի և դա հնարավորություն է տալիս, որպեսզի մենք պատրաստվենք և լիարժեք կարողանանք մեր աշխատանքը ճիշտ կազմակերպել։ Վիճակագրությունը կարողանում ենք հաշվարկել և բոլոր դպրոցների համար տեղեկատվությունը, թվային տեղեկատվությունը և նաև կարիքի ուսումնասիրություն է սա համարվում, տեղեկատվությունը դպրոցի մասին, աշակերտներ, ուսուցիչներ, ինչի կարիք ունի դպրոցը, ինչքան լրացում ունի դպրոցը, դպրոցային շենքը ինչ վիճակում է, իրականում փոքր համայնքներում ղեկավարությունը տեղյակ է լինում, թե ինչ խնդիրներ կան դպրոցներում, բայց քաղաքային մեծ համայնքներում սովորաբար խնդիր է առաջանում, մեծաքանակ դպրոցների պարագայում շատ հաճախ հնարավոր է եւ չիմանալ այդ դպրոցը ինչի կարիք ունի, կամ ասենք դպրոցական շենքը ինչ վիճակում է, կամ ասենք աշակերտների թվաքանակը որքան է, սա տալիս է տեղեկատվություն յուրաքանչյուր տարի տվյալ դպրոցի շենքային պայմանների, երեխաների թվաքանակի, ինչ լավ վիճակում է դպրոցը, կամ ասենք ինչի խնդիրներ ունի դպրոցը, իսկապես լավ բան է, լավ տեղեկատվություն է, նաև ներկայացնելու համար քաղաքականությունը մշակողների համար, սա ի վերջո գործիք է, ստեղծում ենք գործիք ներկայացնում քաղաքականությունը մշակողներին,
ավելի լավ քաղաքականություն, ավելի արդի եւ իրավիճակին համապատասխան քաղաքականություն մշակելու համար։ Դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգում մշտապես կատարվում են ծրագրային թարմացումներ։ Սկսվել են դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգի մասնագիտական կրթության տեղեկատվական համակարգի ինտեգրման ենթահամակարգի ստեղծման աշխատանքները։ Յուրաքանչյուր ուսումնական տարվա համար հրատարակվում է ձև 1 հանրակրթական ուսումնական հաստատությունների գործունեության մասին վարչական վիճակագրական հաշվետվային ձևը։ Թղթային եւ էլեկտրոնային տարբերակներով իրականացվում են դպրոցների վիճակագրական տվյալների հավաքագրման եւ մուտքագրման աշխատանքները։ Այդ տվյալները անշուշտ օգնում են կրթական քաղաքականություն մշակելու գործում։ Ըստ անհրաժեշտության կազմում եւ տարբեր շահագրգիռ կազմակերպություններին են ներկայացում հանրակրթության ոլորտը բնութագրող տարբեր ուսումնական տարիների ամփոփ վիճակագրական տեղեկանքներն ու աղյուսակները։ Ցավոք սրտի, սա այնքան ուժեղ գործիք չէ, որպեսի կրթության որակը, հա, ցույց տա։ Կրթության որակը կարող է ցույց տալ, թե որքան ավարտեցին դպրոցի եւ որքան ընդունվեցին բարձրագույն ուսումնական հաստատություններ, այդ առումով վատ չէ վիճակը։ Ի վերջո գրեթե բոլոր ովքեր որ սովորում են հասնում են 12-րդ դասարան, բոլորն էլ շարունակում են կրթությունը այս կամ այն ուսումնական հաստատություններում՝ միջին մասնագիտական կամ բարձրագույն մասնագիտական։ Արցախի վիճակագրությունը մի լավ ցուցանիշ ունի, որ շատ ցանկանում ենք հավատալ, որ դա իսկական, հա, արտացոլող պատկերն է վիճակագրություն, որ կրթությունը վատ պայմանների պատճառով որևէ մեկ կիսատ չի թողնում։ Վատ պայմանները, սոցիալական, առողջական խնդիրները, կամ ծնողները թույլ չեն տալիս, ունենք նաև այդպիսի դեպքեր, այդ պայմանների պատճառով, այդ խնդիրների պատճառով Արցախում կարելի ասել աշակերտների թվականակի նույնիսկ 1% չկա, որ կիսատ է թողում, անավարտ է թողնում ուսումը, դա հուսադրող ցուցանիշների։ Դպրոցների վիճակը շատ քիչ են տիպային շենքերը, հասկանալի է, հիմնականում հարմարեցված դպրոցներ են, այսինքն ինչ որ տուն, հա, վերցվել են, հարմարեցվել են, հա, կրթության համար եւ տվյալ շենքերում, տվյալ տներում իրականացվում է կրթություն, որը արդեն լավ բան է, այսինքն եթե ձգտումը կա կրթություն ստանալու, պայմանները խնդիր չեն ու խոչընդոտ չեն դրա համար։ Մարդկային գործողությունների շարքում իր առանձնակի կարևորությամբ ու նշանակությամբ աչքի է ընկնում կրթության կառավարման գործունեությունը։ Տեխնոլոգիաների եւ տնտեսության զարգացմանը համընթաց, զարգացած երկրներն իրենց կրթության համակարգերը համապատասխանեցնում են փոփոխություններին եւ միտումներին, ներկա փուլի պահանջներին ու հրամայականներին։ Կրթադաստիարակությունը յուրաքանչյուր երկրի կայուն ու համակողմանի զարգացման հիմնակարն է, իսկ կրթության կառավարումը ուսումնակրթական աշխատանքների որակի ապահովման ամենաազդեցիկ գործոնը։